Եթե Բաքուն ներկայացրել է 1919-20 թվականների քարտեզը, ուրեմն Նախիջևանը, Կարսը, Արարատ լեռան շրջանը պետք է վերադարձվեն Հայաստանին։ Լրագիր.am-ը գրում է. Լուսանկարում Հայաստանի 1920 թվականի քարտեզն է, որը Հայաստանը ներկայացրել է Ազգերի լիգա և որը ճանաչվել է Ազգերի լիգայի կողմից։ Նախիջևանը, Կարսի, Արարատ լեռան շրջանները այդ տարածքներ Հայաստանի Հանրապետության մասն էին։ Հայաստանի Հանրապետության իշխանությունը 3 հրապարակայնացրեց Բաքվի պահանջները։ Կետերից մեկը վերաբերում էր նրան, որ Բաքուն ներկայացրել է 1920 թվականներին կազմված քարտեզը Հայաստանի կեսի հանդեպ տարածքային պահանջներով։ Բաքուն այդ քարտեզը 20 թվականին ներկայացրել է Ազգերի լիգա, որը չէր ճանաչել այն։ Ինչպես նշեցինք, ճանաչվել էր Հայաստանի ներկայացրած քարտեզը և ընդհանրապես այդ շրջանում Հայաստանը միակ ճանաչված պետությունն է՝ ի տարբերություն Ռուսաստանի, Թուրքիայի և այսպես կոչված Ադրբեջանի։ Բաքուն հնարավոր է այս քարտեզները ներկայացնելով փորձում է բարձրացնել խաղադրույքները և ավելացնել ճնշումը։ Առավել հավանական այն է, որ Բաքվի տարածքային հավակնությունները, որոնց մասին անթաքույց խոսում է Ալիևը, չեն բավարարվում այսպես կոչված խորհրդային քարտեզներով և նա 1919 թվականին չճանաչված քարտեզ է դեմ տալիս։ Այս պարագայում Ալիևը փաստաթի դեմ է գնում նաև 1921 թվականի Մոսկվայի Կարսի ռուս-թուրքական պայմանագրերին, իսկ դա նշանակում է, որ Հայաստանին պետք է վերադարձվեն Նախիջևանը, Կարսի, Սուրմալուի, Արարատ լեռան շրջանները։ Հատկապես կարևոր է Նախիջևանի խնդիրը, որին լրագիրը բազմիցս անդրադարձել է, նշելով, որ Բաքվի հետ բանակցություններում այս խնդիրը մանևրի և պահանջների լայն դաշտ է բացում իրավական լիարժեք հիմունքներով։ Նախիջևանն Ադրբեջան չէ, 21 թվականի պայմանագրերով, որոնց իրավական առավելագույն ժամկետը լրացել է, այն հայկական ինքնավարությունն է Բաքվի խնամակալության տակ։ Մարզը պետք է վերադառնա հայկական ինքնավարության հիմունքներին Բաքվի ստորաբաժանումների դուրսբերումով և 100 հազարավոր հայ բնակության վերադարձով։ Ի տարբերություն Արցախի, Նախիջևանի հայկական ինքնավարության կարգավիճակը միջազգային պայմանագրի նյութ է։ 21 թվականի պայմանագիրը չի կարող գործել մի հատվածում և չգործել Նախիջևանի դեպքում։ Եթե պայմանագիրը չի գործում, ապա ինչ են անում Կարսը, Արարատ լեռը, Թուրքիան։ Ինչու Նախիջևանը Հայաստանի Հանրապետության սուվերեն իրավասության սահմաններում չէ։ Հայաստանի Հանրապետության տարածքի շուրջ կեսի հանդեպ Բաքվի օրինական որևէ հիմք չունեցող տարածքային պահանջներին պիտի հակադրվի Մոսկվա Կարսի պայմանագրի պահանջների կատարումը։ Այս հարցերը Հայաստանի Հանրապետության կառավարությունը բարձրացնում է բանակցությունների ժամանակ։ Լրագիրը բազմիցս անդրադարձել է այն խնդրին, որ Հայաստանի դեմ 20 թվականի սեպտեմբերի ռուս-թուրքական արշավի և հետպատերազմյան կարգավորման պատճառը 21 թվականի Մոսկվայի Կարսի պայմանագրերի իրավական առավելագույն 100-ամյա ժամկետի սպառումն է։ Մոսկվան և Անկարան փորձում են վերաթարմացնել պայմանագրի գործառնությունն ուննայված խաղության պայմանագրի միջոցով Հայաստանից ստանալով Արցախի և Նախիջևանի Բաքվին պատկանելության ճանաչումը, ինչպես նաև Հայաստանի կեսի հանդեպ հավակնությունները։ Բաքուն այդ քարտեզը չէր ներկայացնի, եթե չլինեին 21 թվականի պայմանագրերի հեղինակ Մոսկվայի և Անկարայի այդ նպատակները։ Ռուս փորձագետ. Սիրիայի հյուսիսը կդառնա Թուրքիայի գերեզմանատունը։ Yerevan Times.com-ը գրում է։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, ռուսական Liga Gentlemen-ով Telegram-յան ալիքի փորձագետներից մեկն արդեն անդրադարձել է Սիրիայի հյուսիսային մի շարք շրջաններում Թուրքիայի կողմից նոր ռազմական գործողություններին։ Ըստ նրա, Թուրքիան ամեն ինչ անում է այս պահին, որպեսզի Սիրիայում ռազմական գործողություններ սկսի քրդերի դեմ և մեկընդմիջ լուծի քրդական հարցը Սիրիայում։ Ըստ նրա, այս պահին Թուրքիայի բանակը, ինչպես նաև Սիրիայի ընդդիմությունը, սպասում է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայեփ Էրդողանի հրամանին։ Սակայն ըստ ռուս փորձագետի, Թուրքիայի հնարավորությունները կարող է չհերիքեն միանգամից մի քանի տարածաշրջաններում ներգրավվելու առումով։ Փորձագետը նշել է, որ Թուրքիան ակտիվություն է ցուցաբերում Ղրիմում, Միջերկրական ծովում, Անդրկովկասում, Սիրիայում, Աֆրիկայում և այդ առումով Թուրքիային սպասում է մեծ անհաջողություն, քանի որ նրա ռեսուրսները առաջիկայում սպառվելու են և Անկարան կանգնելու է փաստի առաջ։ Պուտինը ցուցադրել է Ռուսաստանի եզակի սարսափելի զենքը, որն աշխարհումի հատ է։ Դիտեք եւ մտածեք, ինչեւ սպառնալը Ռուսաստանին, աշխարհում նմանը չկա եւ չի լինի։ Slim.am-ը գրում է։ ՌԴ-նախագահ Վլադիմիր Պուտինը շնորհավորել է զինվորականներին Սարմատ միջցամաքային բալիստիկ հրթիռի հաջող փորձարկման կապակցությամբ, նշելով, որ այս եզակի զենքը մտածել կտա նրանց, ովքեր փորձում են սպառնալ Ռուսաստանին։ Հարգելի ընկերներ, շնորհավորում եմ ձեզ Սարմատ միջցամաքային բալիստիկ հրթիռի հաջող արձակման կապակցությամբ։ Սա մեզ նշանակալի զիրադարձություն է ռուսական բանակի համար, խոստումնալից պարազինության համակարգերի մշակման գործում, ասել է Պուտինը։ ՌԴ-նախագահի խոսքով նոր համալիրն ունի մարտավարական և տեխնիկական ամենաբարձր բնութագրերը և ունակի հաղթարելու հակահրթիռային պաշտպանության բոլոր ժամանակակից համակարգերը։ Աշխարհում նմանը չկա և դեռ երկար ժամանակ չի լինի, այս իսկապես եզակի զենքը կամրապնդի մեր զինված ուժերի մարտական ներուժը, հուսալիորեն կապահովի Ռուսաստանի անվտանգությունն արտաքին սպառնալիքներից և կստիպի մտածել նրանց, ովքեր կատաղի ագրեսիվ հրետորաբանության թեժ պահին փորձում են սպառնալ մեր երկրին, ընդգծել է պետության ղեկավարը։
Ադրբեջանի պատգամավորն Իրանին սպառնացել է հրթիռային հարվածներով, Aurora News.gt.m գրում է։ Ադրբեջանցի պատգամավոր Ռասիմ Մուսաբեկովը Ադրբեջանի հետ սահմանին Իրանի նախաձեռնած զորավարժությունները պրովոկացիա է որակել, հաղորդում է Փաստինֆոն։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը Ադրբեջանի հետ սահմանին կազմակերպում է պրովոկացիոն զորավարժություն։ Իսկ Իրանի նախագահ Իբրահիմ Ռայիսին Աստանայում Ադրբեջանի նախագահի հետ զրույցում հայտնում է ոչ տեղին զգուշացումներ տարածաշրջանում օտար երկրի ռազմական ներկայության անթույլատրելության մասին։ Միաժամանակ Իրանական մոլակրատիան ամենայն հավանականությամբ օտար երկրի չի համարում Հայաստանում ռուս զինվորականներին և ներողամտորեն է վերաբերվում հայ-ադրբեջանական սահմանին, ինչ որ եվրոպացի դիտորդներ ներգրավելու Հայաստանի մտադրությունը, Facebook-ում գրել է ադրբեջանցի պատգամավորը։ Ավելին, նա հայտարել է, թե Ադրբեջանում վաղուց են ծանոթ իրանական խղաթյուրված աշխարհընկալման և քաղաքականությանը, ու բավական հանդուգ ձևակերպում խորհուրդ են տալիս Իրանին ձեռնապահ մնալ Ադրբեջանի հետ հարաբերությունների ճնշումներից։ ՆԱՏՕ-ն և ԱՄՆ-ն մեծ ծրագրեր են կազմել ընդդեմ Թուրքիայի։ Էրդողանը շտապում է լինելու է հետևյալը, թուրք քաղաքագետ Սլիմ.gt.m-ը գրում է։ Թուրք քաղաքագետ Ստամբուլի համալսարանի պրոֆեսոր Մեհմեդ Փերիչեքի կարծիքով Թուրքիան ճիշտ է ՆԱՏՕ-ի անդամ է, բայց իրականում այն դարձել է այս կազմակերպության թիրախը։ Ըստ վելուցաբանի ՆԱՏՕ-ի երկրները առաջին հերթին ԱՄՆ-ն աջակցում են Սիրիայում քուրդ անջատականներին, իսկ արևելյան միջերկրականում ստեղծել են հակաթուրքական բլոկ Ֆրանսիայի և Հունաստանի գլխավորությամբ և անգամ ռազմածովային զորավարժություններ են անցկացնում Թուրքիայի դեմ։ Այդ երկրներն են ԱՄՆ-ն, Ֆրանսիան, Հունաստանը, Հարավային Կիպրոսը։ ՆԱՏՕ-ն և ԱՄՆ-ն փաստորեն 2016 թվականին Թուրքիայում տեղի ունեցած հեղաշրջման կազմակերպիչներն են։ Ուստի Թուրքիայի և ՆԱՏՕ-ի միջև կան բազմաթիվ տարաձայնություններ, իսկ ՆԱՏՕ-ի ընդլայնումը վնասում է Թուրքիայի շահերին, քանի որ ընդլայնվելով Ռուսաստանի շրջափակելու պատրվակով արևելյան միջերկրականով Սիրիայով և այլ երկրներով ԱՄՆ-ն փաստաթիվ շրջափակում է նաև Թուրքիային։ Համաշխարհային իմաստով ՆԱՏՕ-ն նման ծրագրեր է մշակում Եվրասիական գրեթե բոլոր պետությունների դեմ՝ Թուրքիայի, Ռուսաստանի, Իրանի, Չինաստանի, տարածաշրջանի բոլոր այս մեծ երկրների դարավոր ավանդույթներով և հզոր տնտեսության պետությունների դեմ։ Այս երկրները խոչընդոտ են հանդիսանում այս տարածաշրջանում ԱՄՆ ազդեցության տարածման համար և Վաշինգտոնը ցանկանում է վերացնել խոչընդոտները։ Այս առումով Անկարան, Մոսկվան, Թեհրանը, Բաքուն և Պեկինը պետք է համագործակցեն միմյանց հետ իրենց ազգային շահերն ապահովելու համար, ամփոփել է թուրք քաղաքագետը։ Էրդողանի վախերը։ Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, Armblog Info.gr-ում գրում է։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, ըստ թուրք քաղաքագետ Անկարայի համալսարանի պրոֆեսոր Թոգրուլ Իսմայելի, Թուրքիայի համար ամենագլխավորը նոր պատերազմեր թույլ չտալն է։ Առաջին հայացքից կարող է թվալ, որ Թուրքիայի նախագահի նման տեսակետը ինչ-որ կերպ աջակցում է Ռուսաստանին, բայց պետք է նշել, որ այն փուլում, երբ Ռուսաստանը պատերազմ է մղում Ուկրաինայի դեմ, վերջինիս մեղադրելով ՆԱՏՕ-ի անդամ դառնալու ցկտման մեջ և հայտարարում, որ Շվեդիայի և Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին կարմիր գիծ է, այս պարագայում չի կարելի չընդունել և հաշվի առնել այն փաստը, որ այդ երկրների մուտքը Հյուսիսատլանտյան դաշին շատ լրջորեն կբորբոքվի ՆԱՏՕ-ի և Ռուսաստանի միջև իրավիճակը։ Թուրքիան այս ամենը հաշվի առնում, չէ՞ որ այդ ամենը ուղիղ կազդի նաև Թուրքիայի վրա, ասել է քաղաքագետը։ Նրա խոսքով ի տարբերություն Եվրոպական մյուս պետությունների Թուրքիան լրջորեն տուժում է այդ ռազմական գործողություններից։ Դրանք խաթարում են Թուրքիայի տնտեսական կապերը, պատերազմ ուղղակիորեն ազդում է Թուրքիայի տնտեսության և նրա ռազմական ներուժի վրա։ Շվեդիայի և Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին ամենայն հավանականությամբ կսկսի ռազմական գործողությունների նոր փուլ ՆԱՏՕ-ի և Ռուսաստանի միջև։ Իսկ Թուրքիայի համար որպես միջտորր կարևոր է հնարավորինս շուտ դադարեցնել ռազմական գործողությունները, նպաստել հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Դրա համար Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, ինչ որ պահի Անկարայի նույնիսկ գրեթե հաջողվեց կողմերի միջև փոխմբռնման կամուրջ հաստատել, սակայն արևմտյան երկրների միջամտությունը դարձյալ հանգեցրեց հակամարտության հերթական բռնկմանը, նշել է քաղաքագետը։ ՆԱՏՕ-ն և ԱՄՆ-ն մեծ ծրագրեր են կազմել ընդդեմ Թուրքիայի։ Էրդողանը շտապում է լինելու է հետևյալը, թուրք քաղաքագետ Սլիմ.gt.m-ը գրում է։ Թուրք քաղաքագետ Ստամբուլի համալսարանի պրոֆեսոր Մեհմեդ Փերիչեքի կարծիքով Թուրքիան ճիշտ է ՆԱՏՕ-ի անդամ է, բայց իրականում այն դարձել է այս կազմակերպության թիրախը։ Ըստ վելուցաբանի ՆԱՏՕ-ի երկրները առաջին հերթին ԱՄՆ-ն աջակցում են Սիրիայում քուրդ անջատականներին, իսկ արևելյան միջերկրականում ստեղծել են հակաթուրքական բլոկ Ֆրանսիայի և Հունաստանի գլխավորությամբ և անգամ ռազմածովային զորավարժություններ են անցկացնում Թուրքիայի դեմ։ Այդ երկրներն են ԱՄՆ-ն, Ֆրանսիան, Հունաստանը, Հարավային Կիպրոսը։ ՆԱՏՕ-ն և ԱՄՆ-ն փաստորեն 2016 թվականին Թուրքիայում տեղի ունեցած հեղաշրջման կազմակերպիչներն են։ Ուստի Թուրքիայի և ՆԱՏՕ-ի միջև կան բազմաթիվ տարաձայնություններ, իսկ ՆԱՏՕ-ի ընդլայնումը վնասում է Թուրքիայի շահերին, քանի որ ընդլայնվելով Ռուսաստանի շրջափակելու պատրվակով արևելյան միջերկրականով Սիրիայով և այլ երկրներով ԱՄՆ-ն փաստաթիվ շրջափակում է նաև Թուրքիային։
Համաշխարհային իմաստով ՆԱՏՕ-ն նման ծրագրեր է մշակում Եվրասիական գրեթե բոլոր պետությունների դեմ՝ Թուրքիայի, Ռուսաստանի, Իրանի, Չինաստանի, տարածաշրջանի բոլոր այս մեծ երկրների դարավոր ավանդույթներով և հզոր տնտեսության պետությունների դեմ։ Այս երկրները խոչընդոտ են հանդիսանում այս տարածաշրջանում ԱՄՆ ազդեցության տարածման համար և Վաշինգտոնը ցանկանում է վերացնել խոչընդոտները։ Այս առումով Անկարան, Մոսկվան, Թեհրանը, Բաքուն և Պեկինը պետք է համագործակցեն միմյանց հետ իրենց ազգային շահերն ապահովելու համար, ամփոփել է թուրք քաղաքագետը։ Էրդողանի վախերը. Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, Armblog Info.com-ն գրում է։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, ըստ թուրք քաղաքագետ Անկարայի համալսարանի պրոֆեսոր Թոգրուլ Իսմայելի, Թուրքիայի համար ամենագլխավորը նոր պատերազմներ թույլ չտալն է։ Առաջին հայացքից կարող է թվալ, որ Թուրքիայի նախագահի նման տեսակետը ինչ-որ կերպ աջակցում է Ռուսաստանին, բայց պետք է նշել, որ այն փուլում, երբ Ռուսաստանը պատերազմ է մղում Ուկրաինայի դեմ, վերջինիս մեղադրելով ՆԱՏՕ-ի անդամ դառնալու ձգտման մեջ եւ հայտարարում, որ Շվեդիայի եւ Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին կարմիր գիծ է, այս պարագայում չի կարելի չընդունել եւ հաշվի առնել այն փաստը, որ այդ երկրների մուտքը հյուսիսատլանտյան դաշինք շատ լրջորեն կբորբոքվի ՆԱՏՕ-ի եւ Ռուսաստանի միջև իրավիճակը։ Թուրքիան այս ամենը հաշվի առնում, չէ՞ որ այդ ամենը ուղիղ կազդի նաեւ Թուրքիայի վրա, ասել է քաղաքագետը։ Նրա խոսքով ի տարբերություն եվրոպական մյուս պետությունների, Թուրքիան լրջորեն տուժում է այդ ռազմական գործողություններից։ Դրանք խաթարում են Թուրքիայի տնտեսական կապերը, պատերազմ ուղղակիորեն ազդում է Թուրքիայի տնտեսության եւ նրա ռազմական ներուժի վրա։ Շվեդիայի եւ Ֆինլանդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին ամենայն հավանականությամբ կսկսի ռազմական գործողությունների նոր փուլ ՆԱՏՕ-ի եւ Ռուսաստանի միջև։ Իսկ Թուրքիայի համար որպես միջտորք կարևոր է հնարավորինս շուտ դադարեցնել ռազմական գործողությունները, նպաստել հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Դրա համար Թուրքիան գործադրում է իր բոլոր ջանքերը, ինչ որ պահի Անկարայի նույնիսկ գրեթե հաջողվեց կողմերի միջև փոխմբռնման կամուրջ հաստատել, սակայն Արևմտյան երկրների միջամտությունը դարձյալ հանգեցրեց հակամարտության հերթական բռնկմանը, նշել է քաղաքագետը։ Ռուսաստանը դրեց Հայաստանի Հանրապետության հարավի օտարման եւ միջանցքի բացման հարցը, լրագիր կետ.մ-ը գրում է։ Պուտինի եւ Լավրովի հայտարարությունները վկայում են, որ Մոսկվան անցել է Հայաստանի Հանրապետության հարավի օտարման եւ միջանցքը բացելու իրագործմանը։ Հաբ դիտորդներ ուղարկելու իմաստը ոչ թե եվրոպական դիտորդներին հավասարակշռելն է եւ Հայաստանի Հանրապետության հանդեպ հոգատարություն ցույց տալը, այլ ապագա հնարավոր ռազմական տեղակայումների համար ուսումնասիրությունները եւ հետախուզությունը։ Ռուսաստանը եւ Հաբը ոչ մի անգամ չեն դատապարտել եւ չեն պահանջել Բաքվի զորքի հերացումը Հայաստանի Հանրապետության տարածքից։ Լավրովը դեռ չի պատասխանել 1 տարի առաջ Իրանի ագնախարարի ուղիղ հարցին։ Ռուսաստանը կողմ է աշխարհակահաղական սահմանների փոփոխությանը։ Հասկանալի է, թե ինչու Բաքվի գործողությունները ռուսական պլանավորմամբ եւ առաջնորդությամբ են։ Կրեմլի ոչ պաշտոնական խոսնակները եւ Բաքվի նրանց գործընկերները պարզաբանել են խնդիրը։ Հայաստանը կշահի խողովակաշարերի անցկացումից։ Բազմից նշվել է, որ միջանցքը ներկայում ռուսներին պետք է նաեւ Թուրքիայի հետ կոր սխեմաների կառուցման համար, մասնավորապես էներգակիրների տարածման հարցում։ Այսօր Պուտինը հայտարարել է, որ Ռուսաստանը կարող է ստեղծել գազային խոշորագույն հանգույց Թուրքիայում Եվրոպայից գազ մատակարելու համար։ Դեպի Եվրոպա գազատարների վթարման եւ ռուսական գազի հնարավոր գնային առավելակետի սահմանման պարագայում Ռուսաստանը դիտարկում է Թուրքիայի միջոցով իր գազը վաճառելու տարբերակը։ Քանի որ եվրոպական շուկայում կորուստները հնարավոր չէ փոխհատուցել այլ շուկաներում, ռուսական գազը կվաճառվի որպես թուրքական։ Մոսկվան հույս ունի, որ այդպիսով Եվրոպան, որը կանգնած է էներգետիկ լուրջ խնդիրների առաջ, աչք կփակի այդ հանգամանքի վրա։ Այդ դեպքում անհրաժեշտ են նոր հաղորդակցություններ, ինչի համար էլ անհրաժեշտ է միջանցքը։ Եվ ինչպես խոստովանել է նույնիսկ Նիկոլ Փաշինյանը, դրա համար Ռուսաստանին խիստ անհրաժեշտ էր Արցախի եւ Հայաստանի հարավի օտարումը։ Պրահայից հետո էլ Փաշինյանը հայտարարեց, որ Ադրբեջանը համաձայն չէ հաղորդակցությունների բացման հայկական առաջարկին եւ պնդում է միջանցքը։ Ինչ անեմ, չի ստացվում այդպիսի տոնով։ Պուտինի օգնականը հայտարարել է, որ Աստանայում Պուտինը հանդիպելու է Ալիևի հետ։ Միևնույն ժամանակ ռուսական կողմն առաջարկում է Պուտին-Ալիև-Փաշինյան եռակողմ նոր հանդիպում անցկացնել։ Հայ-ադրբեջանական կարգավորմանը, ԱՄՆ-ի եւ Եվրամիության ներգրավվածության դեմ կոշտ ռետորաբանությունը, չնայած Պուտինի այդ նույն օգնականի խոսքով, քննարկվում է նույն ռուսական օրակարգը։ Հայաստանին պատերազմով սպառնալիքները ընդհուպ Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ մակարդակով։ Խրիմի կամուրջի պայթյունի հայկական հետքերի թմբկահարումը ռուսական մեդիա հարթակում, հայ ռազմագերիների գնդակահարության տեսանյութերի տարածումը աշուշտ հայության դեմ հիբրիդային պատերազմի ու ճնշման շղթայի օղակներն են ռուսական պլանին համակերպելու համար։ Երևում է, իրենց ագենտուրային իշխանության և ընդդիմության ջանքերը բավարար չեն։